Հարսանիքի հրաւիրուածների առակը։ Յիսուսը նրանց հետ դարձեալ առակներով խօսեց եւ ասաց. «Երկնքի արքայութիւնը նման է թագաւոր մարդու, որն իր որդու համար հարսանիք արեց։ Նա իր ծառաներին ուղարկեց հրաւիրեալներին հարսանիքի կանչելու, բայց նրանք չկամեցան գալ։ Դարձեալ ուրիշ ծառաների ուղարկեց եւ ասաց. «Հրաւիրեալներին ասէք. ահա պատրաստեցի իմ ճաշկերոյթը, իմ ցլիկներն ու պարարտ անասունները մորթուած են, ամէն ինչ պատրաստ է, եկէք հարսանիքի»։ Իսկ նրանք անտեսելով հեռացան, մէկը իր արտը, միւսը իր առեւտրին, իսկ մնացածները նրա ծառաներին բռնեցին, վիրաւորեցին ու սպանեցին։ Երբ թագաւորը լսեց, բարկացաւ եւ իր զօրքն ուղարկեց, կոտորեց մարդասպաններին եւ այրեց նրանց քաղաքը։ Այդ ժամանակ նա իր ծառաներին ասաց. «Հարսանիքը պատրաստ է, բայց հրաւիրեալները արժանի չէին։ Արդ, գնացէք ճանապարհների խաչմերուկներ եւ ում գտնէք, հարսանիքի հրաւիրէք»։ Եւ ծառաները ելան դէպի ճանապարհները եւ ում գտան, բոլորին հաւաքեցին, եւ չարերին, եւ բարիներին, եւ հարսանիքը լցուեց հրաւիրեալներով։ Երբ թագաւորը ներս մտաւ հիւրերին տեսնելու, այնտեղ մի մարդու նկատեց, որ հարսնաքաւորի զգեստ չէր հագել։ Նրան ասաց. «Ընկեր, առանց հարսնաքաւորի զգեստ ունենալու, ինչպէ՞ս այստեղ մտար»։ Նա պապանձվեց։ Այդ ժամանակ թագաւորը ծառաներին ասաց. «Կապէք դրա ոտքերն ու ձեռքերը, վերցրէք դրան եւ գցէք դուրս, խաւարի մէջ, այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտոց, որովհետեւ կանչուածները շատ են, իսկ ընտրեալները քիչ»։